Գուրգեն Բաղդասյան, Լուսավոր Հայաստան։ Շնորհակալություն, պարոն փոխնախարար, ինձ հետաքրքիր է, ինչպես այս օրենքի փոփոխությունը ազդելու հետագայում հանրապետությունում ճանապարհաշինության վրա, արդյոք նորմերի փոփոխություն նախապատրաստվում է ընդհանրապես, թե ոչ։ Եվ եթե այո, խնդրում եմ մի քիչ ավելի լայն բացվածքով ասեք։ Շնորհակալություն, այս օրենքի ընդունումը դրական ազդեցություն է ունենալու ճանապարհների վիճակի վրա, քանի որ ծառակաշ բեռնատարները ուղիղ ազդեցություն ունեն պատվածքի վրա, և երբ թույլատրելի սահմաններից ավելի մեծ բեռնվածներ են լինում, մեծ բացասական ազդեցություն են ունենում ճանապարհի պատվածքի վրա։ Տվյալ օրենքի ընդունումը չի նախատեսում նոր նորմատիվային ակտերի ընդունում, քանի որ մեր նորմատիվային ակտերը սահմանված են և կառավարության տրված լիազորությունով հենց այդ նույն ցուցանիշներով և սահմանվում են ըստ ճանապարհի նշանակությունից, թե ինչ առանցքային բեռնվածքով պետք է տեղաշարժվեն մեքենաները։ Նաև այս օրենքը թույլ է տալիս տված թույլտվությունը կոնկրետ և չմասնատվող բեռների համար տրվում է լիազոր մարմնի կողմից ուղեգից ճանապարհ, որով պետք է երթևեկեն, տվյալ ուղեգծից շեղվելու դեպքում վարչական տուգանքներ։ Այսինքն, ընդհանուր առմամբ մեր գնահատմամբ սա դրական ազդեցություն ունենալու ճանապարհի վիճակի վրա և չի թույլ տալու ավելի ինտենսիվ քայքայում։ Արձագանքում եք։ Ոչ։